Սա հենց Փաշինյանի ասած հոգևոր հավաքն է։ Այն պատարագը, որի անցկացման իրավունքը չունի կարգալույծ քահանան եւ որը նշանակված է առաջիկա կիրակի, դա հենց այն հոգևոր հավաքն է, որի մասին ամիսներ շարունակ ակնարկում էր Նիկոլ Փաշինյանը։ Դա դիվերսիա է հայ առաքելական եկեղեցու դեմ։ Պատահական չէ, որ այսպես պասերով խաղ ստացվեց, այդ Ստյոպիկը, հա, մենք ապրում ենք Ստյոպաների դարում փաստորեն, միանգամից հայտարարեց, որ չի ընդունելու վեհափառի տնօրինությամբ կայացված որոշումը, այսինքն շարունակելու է զավթած պահել եկեղեցին, որտեղ այլանում դրան հնարավոր չէ տալ։ Անմիջապես նրա խրախուսվեց իշխանության կողմից եւ միանգամից էլ հայտարարվեց, որ Նիկոլ Փաշինյանը մասնակցելու է պատարագին, ընդ որում դա արեց Նիկոլ Փաշինյանը, բան ու գործը թողած, երեկ պիտի Վրաստան գնար, այստեղ ինչ-որ գրաֆիկ ուներ, բայց գտավ այդ պատուհանը։ Այդքան կարևոր էր։ Այո, դե իր համար դա ստրատեգիական խնդիր է,